այս համերգին կարում ենք հայկական սպյուրթը հայերենք և հանդիպել ենք օրինակ չգիտեմ Փարիզում մի այգում միասին նստած ես ռադիո եմ լսում ու հենց ռադիոյով ինչ-որ մի բան եմ մանգալիս ինքն էլ գիրք է կարդում ու իր վրա ազդում է իմ դրած երաժշտությունը թե ես ինչ եմ լսում Արաբախառը երաժշտություն ես գտնում եմ այն ինչ-որ որ իմ ինձ հոգի հարազատ է հայկականը և ինքն էլ է լսում վայ ես ինչ է լսում Հենց միամից ծանոթանում ենք ու հայկական երաժշտությունը սրտերը միացնում։ Տարբերվող, հետաքրքիր պարաստացվել, պարում ենք 2 րոպե 55 վայրկյան զուտ ուրախություն։ Կատակ պար, ի միջ այլոց ես արդեն… Հա, ես նենց այգի աստեղով բոլորը գալիս անցնում, գնում է, շատ մարդ է գալիս։ Փարիզ նստած ենք մենք։ 1 2 3 4 5 7 Շատ շնորհակալություն ենք ուզում հայտնել Արտաշես Եվլյանա Կարապետյաններին հարցության համար, աշխատանքի համար։ Ընդհանրապես մի քանի վարկյանից մենք այս համերգը գունավորելու ենք։ Չգիտեմ, սկզբում ենք գունավորում, վերջում թե մեջտեղում, բայց կարևորը գունավորում ենք։ Մի տեսակ այս դանդաղների մեջ պետք է մի հատ պոզիտիվ բան։
Inna եւ Հարութ։ Հարութ եւ Իննա։ Դուրս գալիս ամեն բարձ հետո հանդիսատես են վերևից։ Ամրիս, հետո։ Ոգևորում է, շատ հաճելի է։ Սերգեյ։ Լասը ոչ բարում է։ Չեի ուզի առաջինը։ Իհարկե չեի ուզի առաջինը խոսել, կուզեի մի հատ լսեի գոլեգաներից, որ ինչու մի կարծիք կազմեի, բայց իրական ուրեմն պետք է անկեղծ լինեմ, ինչ որ ես տեսա, սարսափելի էր։ Միայն այն պատճառով, որ սա ինչ որ մի ինձ հիշեցրեց մեր առաջի կուրսի մնջախաղի թատրոնի ինչ որ պրիմիտիվ մի էտյուդ, նախ եւ առաջ Հարութ ջան, մի անգամից ասեմ, այդ Սպիդոլա Մագնիշի այդ պրիոմնիկը, Սերգեյ Ջայլությունը հիշեց, լսի՞ ես, որտեղից, որտեղ էս տեսը Եվրոպայում, որևէ հայ երիտասարդ այդպես ահավոր բան կախած վրեն։ Ավելի շատ ֆոտոապարատ է, չէ՞ լինում հիմնականը։ Ֆոտոապարատ էլ չի, բանել չի, հասկացան։ Այդ երագույները վրեքների հետ կապած, եթե ինչ-որ բեմադրություն է պիտի գոնե լինի, ինչ որ արդարացված լինի, հա, ամեն ինչ։ Ինձ համար բացարձակ արդարացված չէր, որպես դերասանական նեչուտ բան երկու կդնեի, վերակնության կուղարկեին։ Բարձր, բարձր խնդրում եմ։ Եվ այս սուլոսների ներքո կշարունակեմ, որ իրականում, հա, դուրս չեկավ, իսկ որպես պարել, ասենք ես ինչ գիտեմ, ասենք պարը եթե լավն է, ասեք լավն է, ես էլ ասում եմ, ցույց մնամ, ինձ էլ ներող կլնեք, այո, այո, վերջ։ Սերգեյ, հարց։ Այո, այո, հարց դու, հարց դու։ Ինչին եք ծավալում, չեմ հասկան։ Սերգեյ, հարց, ինքդ քեզանից գոհ լինում ես երբեմն։ Ինքս ինձ։ Ինքդ քեզանից գոհ ես։ Կարևորը հանդիսատեսն է գոհ։ Շնորհակալություն։ Լավ, շնորհակալություն, Վարդուհի։ Ինձ մոտ ժպիտ առաջացրեց ձեր պարը, կարծում եմ Սփյուռքում գտնվող բոլոր հայերը ակտիվ կվյարկեն ձեր օգտին, որտեղ կարոտն էր խոսում ամբողջ պարի մեջ, այո, ես էլ զարմացա այդ պրոմնիկի վրա, բայց ինչ։ Կարող էր ֆոտոապարատ լինել։ Իսկապես ասի, Սերգեյ Ջայլյան, 70-ական թվականներ, Ժորջ ջան, այսպես դնում էր դոշին, քրաստելով քնում էր, ու լսում էր Զենլապ Խանլարովը։ 10 տարեկան հասակում ես, օքեյ, լավ։ 10 տարեկան ժամանակ 35 էր, բայց հարցը։ Ինչևէ, որպես պար շատ լավն էր, գեղեցիկ էր բեմադրված, զույգում հետաքրքիր էր Ինա ջան։ Բարձույի։ Բաբամ աղվոր էր, աղվոր, ես չեմ շարունակում։ Շատ սիրացիմ, շատ։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Շատ հետաքրքիր է, որ ամբողջ բարի մեջ ամենակարևորը Սպիդոլայի Մագնիշն էր։ Հա։ Կարելի է դες նաև խոսել Հարութի կոշիկների, ինչ ֆիրմա է հակած այդ կոշիկը։ Ես կոշիկների մասին շատ եմ խոսել, դա չի խոսում։ Այս դեպքում մերելի կոշիկի դեռ չի խոսում, լավ, չէ՞ թե կասես։ Լավ, ես ուզում եմ հիշացնել, որ սա թատերական կոնկուրս չի, սա պարային կոնկուրս է։ Եվ մենք պիտի ցեղ անպայման հաշվի առնենք առաջին հերթին պարայինը, հետո նոր թեմատիկան երկրորդ տակը, ինչ որ բանա։ Իսկ բարի մասով ես թեմայի մասին չեմ խոսի, որովհետև Սերգեյ բավականին բովանդակալի ծավան արեց, ջախջախեց, իսկ բարի մասով դուք բավականին շարժումներ յուրացրել էիք, հայկական բարի շարժումներ, մի ռիթմիկա, որը շատ խորթ է, բան լատինո եւ սպորտային բարերի համար, դրա մեջ դուք կարողացել էիք բարել ճիշտ, կարողացել էիք ճիշտ շարժումները յուրացնել, բավականին բարձր շարժումներ մեզ ցույց տվեցիք, եւ դրան գումարած դուք կարողացաք ստեղծել լավ դրամատրություն, որ շազվագյուտ ապատահում, որ հնարավոր լինի այնպես բարձր դրամատրություն ստեղծել, ապրեք։ Բաքի չա։ Այո։ Ես մեր պայմաններում լավ դրամատրություն ստեղծելը շատ դժվար է, իսկ Ինան եւ Հարութը կարողացան դա անել։ Ապրես Ինա ջան, Հարութ ջան, Խելի խոբե, Չեթորի, Գոջե Ֆարանգի։ Ինա։ Երևանը կարծում եմ, որ ինչ որ տեղ ես, ես միշտ ասել եմ, ինչքան է բողոքեն կամ ասենք ինչ որ sense չենես չի, բայց երբ որ Երևանից բացակայում ենք, չէ, երևի 2-3 օր չի անցնում, ինձ թվում է բոլորի մոտ է, դա այդպես ասում են, այ մարդ կարող է ուզում շուտ հետ գնամ, շուտ վերադառնամ Երևան։ Կա այդ զգացողությունը, երբ որ Երևանում չես։ Անշուշտ, անշուշտ կա։ Իսկապես ուզում ես շուտ վերադառնաս։ Երևանը իմ մոտն ու ջուրս է։ Անշուշտ կա։ Հասկացա։ Ինիս կուզենայի սիրած եյակիտ հանդիպել, այ չգիտեմ,
Հայաստանից դուրս։ Այսինքն Փարիզում կամ չինեմ, որևից ուրիշ Թայլանդում, չգիտեմ։ Աստված առաջ երթամ Փարիզ, հետո կհանդիպեմ։ Կարևոր չի որտեղ հանդիպի, կարևոր իրա քեսին գտնի։ Բաբամ շատ հաճել է, շատ ուրախացամ, ջիգերդ եմ ճանապարհում եմ, գնում եմ ինո եւ հարուտ։ Հեք մոնոսեն։ Ես ինո եւ հարուտ, նրանք նոր ժամանեցին օթանավակայանից, լավ, ավելի լուրջ։ Ինա, փաստորեն իմացանք, որ չունես սրտի տիրակալ։ Փաստորեն իմացանք, որ չունես սրտի տիրակալ, բայց որտեղ կցանկանայիր ապրել, Գրիշան չհարցրեց, որտեղ հանդիպել եւ այլ եւ այլ, բայց որտեղ կցանկանայիր ապրել բացի Հայաստանից։ Հայաստանի իմ օդն ու ջուրս է։ Աստված մի արածցե հացի խնդիր ունենամ երթամ Հայաստանեն, բայց Հայաստանս է։ Ինան այնքան սպառիչ պատասխաններ է տալիս, չես կարողանում շարունակել, բայց միևնույնը պիտի հարցնեմ, համաձայն ես ժյուրիի հետ, երեք ժյուրի, երեք տարբեր կարծիքներ, ում հետ ես համաձայն, եթե համաձայն ես։ Պարոն Դանելյան, մենք 70-ական թվականներում էինք, ռադիո էլ կար, դրոշակներ էլ կային կապված մազերին, ամեն ինչ էլ կար։ Ահա։ Եթե այդպես նայենք 2014 թվականին անգամ այսպես չեն էլ հագնվում։ Եվ հաստատ համաձայն չենք։ Բայց ես համաձայն եմ։ Իրականի համաձայն։ Ինչ է լինի, ես համաձայն եմ այ մարդու։ Լավ, Իննան դեռ վերադառնում է պարահարթակից, նա դեռ հարգելի ժյուրի, գնահատեք, խնդրեմ։ Սերգեյ։ 5 Վրթուհի։ Վրթուհի։ 6 Գագիկ 8 Ինչպես որ կարծիքներն էին տարբեր, այնպես էլ գնահատականներն են տարբեր, հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք հիշեցիք ձեր հայրենի հողն ու ջուրը, ապա քվիարկեք Իննա եւ Հարուտ զույգի հերթական համար